Ողջույն բոլորին, այսօր խաղում ենք մենք էլի շաշկի պագորոդու։ Անցած սերիային մենք 15,000 փող հավաքեցինք, 15-16 հազարի կարգի փող հավաքեցինք։ Այդքան է, այսօր մեզ կաղնը վերա տալու 15 հատ բալանի, հեսա մտնենք վերցնենք այդ բանալիները։ Ինտերնետս անջտել եմ ժողովուրդ, ես առանձին կմտնեմ կվերցնեմ բանին, առանց խաղի, նկարելու էլի։ Այսօր քշելու եմ իմ բոլոր ավտոները ու փորձելու եմ փողերի քանակը հասցնեմ 30,000 մոտավոր։ 30,000-ից ավելի թվում է էլ չէ, չեմ կարող բան անեմ։ Այսքանով սահմանափակվենք, սկսենք BMW-ից, ոնց հասկանում եք, հերթականություն ենք, մի անգամ հետևից եմ գալու, մի անգամ դեմից, մի անգամ հետևից եմ գալու, մի անգամ BMW-ից եմ եթում ջորի, ջորից եթում BMW։ Այսօր առանց բացառության քշելու եմ։ Առաջինը քշեցի ես անկապ ճամփեն, որ այս մի քիչ շատ է տալու, այն ավտոյով, որ էս այն մի ճամփով, որ եթում ենք բանելու, մի քիչ քիչ է տալու։ Այս հալիները երբ են հանելու, մեկ-մեկ մատս կպնում է, բան ա ալնում։ Կող ա տանում, չի դզում, вообще։ Հանեն ավելի լավ կլինի, քան թե սես մնա։ 10 վայրկյան մնաց համարյա արդեն, ոնց որ հասնում ենք ու մեզի 20 վայրկյան տվեց։ Երկրորդ ֆինիշին ինձ թվում ա չեմ հասնի, բայց մի 700-800-ի կարգի կտա մեզ։ Այս ավտոները էս ինչքան շատ են, մանավանդ այս բաները, գազելները, շտապ օգնության ավտոները, Lexus, Mexus։ Lexus-ները էս քանի օր ա քչացան, բայց որ միանգամից մի քանի հատ բան անում։ Ժամանակը պրծավ մեր և ինչքան ա, 1,7 կիլոմետր, 700 դրամ։ Ես տենց էլ գիտեի, որ 700-ից ավել չի տա մեզ։ Հեսա մի հատ էլ քշենք էն մի ճանապարհով, էն մեր մշտական ճանապարհով ու BMW-ում սահմանափակվենք, էսքանը BMW-ն։ Ու քշենք արդեն Willys-ը։ Քշենք հələ։ Ես շատ սիրում եմ մեր BMW-ն, դեմից էլ որ նայում ենք, բայց որ ֆառերը գույնը բան անելու լիներ, գույնը կարայինք փոխեինք, ավելի լավ կլիներ, կարմիր գույն կդնեինք, սիրուն կսազեր։ Առանց ճռի, առանց այս ճռիկի բանը միացնելու մեր BMW-ն ճռիկ ա անում, բայց մի քիչ արագ, մի քիչ լավ արագություն է բացում արդեն, 120, 130, 40, 140-ի կարգի։ Երեք անգամ ավտոյից բան վեկալեցինք, հեսա երեք անգամ հինգ։ Հեսա պայթելու ենք, համարյա պայթում ենք, ու արագություն բացեց մեր BMW-ն ու հեսա գմփացինք վերջ։ Ինչքան ենք քշեմ մենք։ 1,2 կիլոմետր, 1700 էլ ռեկորդը։ Հեսա 552 դրամ։ Դրամ չէ, էլի ռուբլի։ Մի օրին էլ քշենք։ Սրանք ինչ ա լինում։ Համեր փող ա, թող գա էլի։ Շատ ըլի, պակաս չլինի։ Ու միանգամից էս արանքներով եթում ենք, էս ավտոյի բաներն ենք վեկալում ու հագնում ենք միանգամից երկու ավտոյի։ Համարյա արդեն գմփում ենք։ Հա, հենց հասնում ենք այդ գմփելու պահին, որ գմփանք, լավ արագություն ա բացում մեր ավտոն։ Շատ արագ ա պրծնում էս բաները։ Սա ավտոյի կողից որ վեկալեցինք, 2X-ը երկու վայրկյանում կորավ։ Էս լա դժվար է։ Ժողովուրդ, եթե ուզում եք խաղանք էս խաղի ուրիշ մեկը, լայքերը դրեք։ Հենց հասնենք 50 բաժանորդի, արդեն ես սկսեմ սթրիմով ուրիշ խաղեր խաղալ, այնտեղ լիքը բոմբ խաղեր կան։ Օրինակ Prison Escape Simulator, Supermarket Simulator, շատ խաղեր կան, չթվարկեմ այդքանը։ Էս BMW-ն եմ սիրում, որ միանգամից 6-7 սկորուստներն ա բան անում, իսկ էն ավտոներինը 4 սկորուստ հազիվ ա։ Շատ գազան ա, եղանակն էլ փոխեցինք, вообще անձրևոտ եղանակին, անտիրեթում ա։ Անձրևախառը եղանակ ա։ Հա, 4x, համարյա հասնում էինք 5-ի, ոնց մեկը բան չելավ։ Էս վերջին եղանակով քշենք, ամենավերջինն ա, էլ չեմ ուզում փոխեմ։ Այսքանը էս եղանակը ինձ թվում ա լավ ա ու գմփացինք։ Էս ճամփի մեջտեղն էլ ճռռցնելով գմփացինք։ 3,6 կիլոմետր էլի լավ ա, բայց 1700 ռուբլի էլի լավ ա։ Շատ լավ չի, բայց դե լավ ա էլի։ Հեսա ՈՒԱԶ-ը վերցնեմ, ՈՒԱԶ եմ ասում։ Վիլիսով եկալ ենք, քշենք, Վիլիսով երկու անգամ էլ Վիլիսով կքշենք։ Էս Վիլիսի պրոբլեմը դզվել, տնաց դզվել ա, որովհետև անցած վիդեոյում ես իրա պասատկեն դզեցի, ինձ թվում ա դրանից էր։ Եթե չէ լավ, ուրեմն արդեն էս ավտոյի մեջ է խնդիրը։ Ու էդ էլ չեն կադզեն, կամ խաղից ա բագերը, բագ ա, մագ։ Միանգամից գոռաց, սենը որ էս ազդում ա, եղանակը փոխենք, սենց քշենք մի քիչ էլ։ Մենք շատ երկար ենք քշում, արդեն տես, էս բանից տեսնում եք 17 րոպե, բայց դուք տեսնում եք մի քանի, մի 10, 15 րոպեներ։ Իրոք որ էս ավտոյով արդեն շատ, շատ, շատ ենք քշել։ Ինձ թվում ա մի 10,000-ի կարգի կտա։ Եթե մի 10,000 չտվեց, ուրեմն էս խաղը տուֆտա խաղ ա։ Որովհետև մի 10 րոպեից ավել արդեն քշում եմ։ 10 րոպե էլ ավելի շատ։ Ենը 110-ի տակ եթում ենք, էս արանքներով որ եթում ենք, էս կողի ավտոներից արդեն բաներ ենք վեյկալում։ Լավ ա էդի։ Ինչ մի քիչ աշնանային անձրևոտ եղանակ ա, չեմ հասկանում դաժե ինչ եղանակ ա, ոնց որ էս հայայա արդեն անձրևը գալում ա, այդ եղանակն ա։ Էս այսքան հերիք ա, էս ավտոյով քշենք, ռուշնան քաշենք, դու բան լինի։ Ահա, 9003, 9400, լավ ա։ Այդքան քշեցինք, 9000 հերիք ա, լավ ա։ Իսկ թվում ա մենք այսօրվա միսիան կկատարենք, որովհետև 28,000-ից ես ասել եմ 30,000-ը էս վիդեոյում կանենք։ Մենք հələ առջևում ունենք երեք մեքենա, երեքն էլ մի անգամ քշենք, որովհետև էս Վիլիսը շատ երկար քշեցինք։ Էս վերջերս սկսել եմ չսիրել էս բանը, ծիսատկին, մի քիչ տուֆտոտ ավտո, այն ժամանակ շատ էի սիրում, էս վերջերս մի տեսակ ես, իմ ինչ էլ ա հետս տուֆտա ավտո է արդեն իմ համար։ Անգամ 100,000 տվեցինք առանք, հիմա 110,000 կտայինք, միանգամից 14-ը կվերցնեինք։ Եթե չեք տեսել այդ վիդեոները, մտեք անպայման տեսեք, շատ հետաքրքիր ու բոմբ վիդեոներ են։ Էլի էս պագրիշկեքը արանքներ ճղելով հասնում ենք ու ակնում ենք իդ պագրիշկեքին։ Համարյա տրակում ենք, բայց մեկն մեկը բան արավ։ Անձրևոտ եղանակին քշենք։ Ամենաշատը որ տեսել եմ այս ավտոների մեջ, այս խաղի մեջ ավտոները այդ Գազելն ա, Lexus-ը, մեկ էլ Toyota-ն։ Էս ամենաշատն է, ամենաշատը էս դիսակով եմ հագել տակերին։ Վերջին պահին մեկ այլի արագություն։ Իմ սաղ ավտոները տենց է, վերջին պահին որ պիտի գմփանք, միանգամից արագություն է բացում, բայց դիսակն էլ չձգեց, միանգամից գմփաց։ 1.3 կիլոմետր ինչքան է փող տալու, 543 դրամ։ Շատ քիչ է տալու այս խաղը, մեկ-մեկ շատ քիչ է տալու, մեկ էլ տենում ես, հոպ, շատ-շատ է տալու։ 1000-ից մեկ շատ է տալու։ Մենա մի քիչ առաջ բանով, Վիլիսով երկար քշեցինք։ Էս ավտոյից շատ-շատ եմ զզվում։ Դաժե չեմ ուզում էս նավտալինը ձեզ ցույց տամ։ Մի քիչ էլ էս ավտոյով քշենք, ինչքան որ ձգի, կեսից կարող է քանդվի էլի։ Ճիշտ է, այս խաղում սենց բան չկա, բայց իրական կյանքում եթե սենց ավտո լիներ, կեսից հաստատ քանդվել էր։ Շուռ եկանք, շատ տուֆտա ավտոյով շուռ ենք գալու։ Ու հեսա գմփալու ենք ու գմփացինք։ Շատ քիչ քշեցինք։ 1 կիլոմետր դաժե ասած չի լինի։ 0.4 կիլոմետր։ 100 դրամ։ Ինչքան քշենք, այդքան էլ տալու են էլի համարյա։ Երկրորդ անգամ ինձ թվում է էլ չարժե էս ավտոն քշել։ Դուրս գանք բանենք։ Насտրոյք քշել դուրս գանք։ Էս ավտոն էլ չարժի քշել։ Շատ տուֆտ ավտո է։ Էն դիսյատկեն ոնց որ մի քիչ տուֆտ է, էսի տուֆտեքի տուֆտ ավտոն, աշխարհում սենց սանից փդած ավտո էլ չկա։ Մնաց մեր վերջին ավտոն, Ջորին։ Գիտեք, որ շատ-շատ եմ սիրում Ջորի։ Ինքը մի քիչ ժանգոտած տեղեր ունի, բայց եթե էս խաղը բաներ, թողեր բաներ, թողեինք էս այդ բանը դզեինք, ավելի լավ կլիներ, բայց տենց ավելի սիրուն ա լինում։ Մի տեսակ։ Մեր Ջորին 100 կիլոմետր ժամ արագություն է թվում է, 110, 120 համարյա արդեն։ Գոնե էս արանքներով քշենք, էս արանքներից մի երկու բան պոկենք, էս ավտոներից շատ լավ կլինի։ Ահա, 6, 7, 8-րդը գոնե չհասցրեցինք, ժողովուրդ։ 400, ոչ չէ։ Բայց լավ էլ արագ եթում ենք, 160 ենք էս հասնում ու հենց էս ասած պահին ու կամացից խփում ենք էս ավտոն։ 140-ով եթում ենք էլի, էլի լավ է։ Ու արանքներից էլ վեյկալում ենք է դաժե։ Սա կգմփանք ու գմփացինք։ 1320 դրամ։ Ինձ թվում է նորմալ է, ինչքան որ քշել ենք։ Եթե մտածենք, էս անցած վիդեոյում էս ինչ տեսանք։ Հա, կղզի վրա մի հատ տուն է, կատուն են ավտոյից վերեն, արա։ Դիանա մի հատ քիչ զանգոտած է, մի հատ էլ դուրս թռնում վերեն։ Այսօր այսքանը, ժողովուրդ ջան, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։ Լայք դրեք, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակի վրա։